Շնորհք եւ խաղաղություն մեր հորասուծմեն եւ Տեր Հիսուս Քրիստոսե սիրելիներ այսօրը հասած ենք Գործարաքիլոց 14-25-27-ը պիտի առնենք բայց նախքան այդ հատվածին անցնենք կուզեմ մեկ-երկու խոսք ասել Զարգազարդի զորության ու քաչելերանքի մասին Զարգազարդին զորության ու քաչելերանքին մասին Զարգազարդը Քրիստոսի թագավորությունը քալներ իմուդն մուտք կորձելով Երուսաղեմ եւ անշուշտ հոնդերեն սկսելով Երուսաղեմ եւ յետքը Հրեաստան եւ յետքը Սամարիա եւ յետքը աշխարհի ամբողջ ծայրերը իր թագավորության ընդլայնումին սկիզբն էր որ հոնդերը հրավ անշուշտ այսպես պաշտոնական կետնի վրա մարգարեությունները գդարելով իշումը վրա որ մեսիան իշումը վրա պիտի կար այդպես մարգարեություններ կար 5 դագարանի մեջ հետևաբար փաստելով որ ինքն է մեսիան եւ ինքն է որ եկած է սկսելու ազոտակավորության ընդլայնումը աշխարհի մեջ կրավելու ամեն ազգ կրավելու ամեն մեկ հող այս երկրի վրա իրեն սեփականությունը դարձնելու անգամ եւս Ադորամար գարտանք 4 ավետարաններում մեջ որ ինքը թագավորի եւ Դավիթի որդին եւ թագավորությունը բերելու մասին էր այս Զարգազարդ այս մուտքը որ կորձեց Երուսաղեմ նայեցեք Մատթեոս 21:9 ով Սաննա որդի Դավթի Մարգոս 11:10 օրհնյալ է մեր Դավիթ հորը թագավորությունը որ գուքա օրհնյալ է մեր Դավիթ հորը թագավորությունը որ գուքա Ղուկաս 19:38 օրհնյալ է թագավորը որ գուքա եւ այլն Հովանու 12:13 օրհնյալ է Իսրայելի թագավորը որ Տերոջ անունովը գուքա նկատեցիք բամա թագավոր Դավթի որդին Դավիթի թագավորությունը եւ այլն կշեշտե որ այս թագավորությունը անշուշտ հոգեվոր է սակայն նաեւ դնդեսական քաղաքական է ուրիշ իմաստով որովհետեւ գիտեք որ Հիսուս միմիայն քահանա չէ al Մելքիսեդեկի նման քահանա է եւ Մելքիսեդեկը ադգարքին քահանա է ինչ որ Եբրայեցը գսե կնշանակե ինքը միևնույն ժամանակ թե քահանա է եւ թե թագավոր ճիշտ Մելքիսեդեկի պես ուրեմն եղբայրներ եւ քույրեր հիմա բիդիսես իրաբես քաղաքական իր թագավորությունը նաեւ գտնլայնե քաղաքական իմաստով գտնլայնե իր թագավորությունը անշուշտ նախ հոգեվոր է եւ այդ հոգեվոր անցիկը եւ որ փրկվին այդ մարդիկը փրկվին եւ հոգեվոր դասերագություն առնեն սուբ գիրքին օրենքները գադարեն նոր դագարանի օրենքները գադարեն այս աշխարհի մեջ եւ ինչ որ 5 դագարանեն է որ նաեւ ֆիլտրե գանսին նոր դագարանի ագնոցով եւ գործատրվին adonk այս աշխարհի մեջ այն ժամանակ որ ազոտակավորությունը քաղաքական իր բնույթնալ իր աստեցություննալ գունենա ինչու գարձեք որ գրոնի ազատությունը ուրիշ գրոններու մեջ եղավ կամ գա այլասկության մեջ բուդդիստին մեջ հինդուսին մեջ եղբայրներ քույրեր գրոնի ազատությունը ազատումը կամ ասեմ freedom of expression որ գսեն այսինքն քաղաքապարներու ազատ լալը ասիկա որ քաղաքական օրենք մնե որ արևմուտքի մեջ գա գրոնի փոփոխությունը եթե մեկը ուզե այլաս դառնալ կամ քրիստոնյա դառնալ եթե այլասկե եւ այլն աս ազատությունը որ գա նոր գդագարանի սկզբունքը եղբայրներ եւ քույրեր ասած ինչ է քաղաքական բնույթ ալգունենա Քրիստոսի թագավորությունը ինչպես Մելքիսեդեկի գարքի նման է հիմա բիդիսես լավ եղբայր ուրեմն հрьяաները սխալած չէին եւ որ գարձեին որ Հիսուս պիտի կա եւ պիտի դաբալե ռոմեական գայսրությունը իրենց սխալ ուրեր գիտեք եղբայրներ եւ քույրեր իրենց սխալ այդեր որ գարձեցին շուտով պիտինե ադի դեգուզդերը հրավ քանի 100 տարի հետո դաբալեց ռոմեական գայսրությունը եւ քրիստոնյա դարձուց զանիգա Ղուկաս 17:20-21 կսե երբ փարիսեցիները իրեն հարցուցին Աստծո թագավորությունը երբ պիտի կա պատասխան տվավ անոնց ուսավ Աստծո թագավորությունը դրսեն երևցած բաներով չի կար օրմնալ պիտի չսեն թե ահա հոս է կամ ահա հոն բասնզի Աստծո թագավորությունը ծեր ներսիտին է ծեր ներսիտին է կամ ծեր մեջն է կնշանակե ինքիր մասին գխոսեր որպես թագավոր եւ նաեւ
այն բնույթին մասին գխոսեր, որ աստիճանական կետնի վրա պիտի աճի թակավորությունը առանց դրսևորած բնույթներ ունենալու, որպես ասեմ ռազմավարական եւ այլն փանագային եւ այլն ավետարանի կառուցմամբ պիտի դարածվեր գամած աննշան աստիճանական տխմորի նման մանանեխի ադիգի նման սորենի նման ինչ որ ասի երեք արագները մեզի խոսին ուրեմն եղբայրներ քուրեր բարաբի չէ որ Հիսուս 70 աշակերտներ զադեց որովհետև 70 ազգեր գային ծնունդոց դասին մեջ որ հիշված են անոնց անունները Աշուշ հիմա լավելի ազգեր կան բայց այս բոլորը եկած են սերած են եկած են այդ 70 անուններեն ազգերեն ծնունդոց դասը կրնակ կարդալ բարաբի չէ որ Հիսուս 70 աշակերտ զադեց եւ ղրգեց անոնք ասելու համար որ ես ամեն մեկ ազգ անգամ եւս պիտի կրավեմ Սատանան որ ինքը կրաված էր այս աշխարհը ատամի մեղանչումեն յետք դերը սկսավ իր յետ կրավելը այս աշխարհը Աբրահամը գանչեց եւ Աբրահամի սերունդը որ ժամանակ մի յետք Հիսուսն էր եկավ ժամանակներուն լրումին եկավ որբես անգամ եւս կրավե ամբողջ աշխարհ Եվ եղավ ադի եւ գլագոր ադի Ադոր համար բարաբի չէ որ 197 երկիներուն մեջ շուրջ 2/3-ը մեծամասնությունը քրիստոնյա է այդ երկիներուն Եղբայրներ քույրեր ասիգա բարաբի չէ ասի պաստերեն մեկն է որ դերը կփերեգոր իրեն բոլոր ազգերը Լավ, ասի ուրեմն զարգազարտի մասին կաչելերանք է եւ զորություն է հաջորդ անգամին եւ որ հիշես զարգազարտը մի գարձեր ասի բարձրապես այսպես թեթև փամնե որ Հիսուս հրավ գամ փամնե որ հրավ սակայն մերժվեցավ որպես տակավոր եւ հետո հազարավոր դարիներ հետո ինքը եւ որ կա տակավորությունը պիտի հիմնե չէ եղբայրներ քույր տակավորությունը հիմնեց իր առաջին քալստյան անգաջի իր երկու ջուրերով հոգևոր եւ քաղաքական եւ իր լրումին պիտի հասնի անշուշտ երբ ինքը վերադառնա ասիգա մեզ զորություն եկաչելրանք ու դա շարունակելու այն երթը եւ անբարդականությունը որ դերը մեզի դված է վգայելու ոչ միայն վգայելու այլ աշակերտելու բոլոր ազգերը եւ ադի կարեւոր է որ չսենք դերը սավ կացեք աշակերտեցեք դերը սավ ամեն իշխանություն ինձ դրվեցավ երկնքի ու երկրի մեջ ուրեմն կացեք աշակերտեցեք բոլոր ազգերը մենք եւ որ գերտանք աշակերտելու ազգերը ինչ կլա գերտանք որով հետև Հիսուս իշխանություն ամեն իշխանություն իրեն դրվեցավ երկնքի ու երկրի մեջ Մատթեոս 28:18-ն սկսյալ ուրեմն մենք հեղինակությամբ է որ գերտանք ոչ թե մեր հեղինակությունը, Քրիստոսի հեղինակությունը եւ ժողովուրդներուն գսենք Մեսիային դրված է ամեն իշխանություն։ Ուրեմն աշակերտիր իրեն, ուրեմն հբադագիր իրեն, ուրեմն խոստովանիր եւ թավանիր իր անունը, ուրեմն սորվիր իր բոլոր օրենքները որ դված է մեզի։ Այդ օրենքներուն համաձայն կանենք։ Անշուշտ ոմանք պիտի ընդունին, ուրիշներ պիտի մերժեն, բայց կամաց ասիջանապար դերը գաջեցնե իր թակավորությունը։ Շատ աղագ, եղբայրներ քույրեր կալիցեք անցնինք գործակիլոց 14, պիտի գարտամ 20-27-ը, հանուն հոր և որդվոյ հոգվին սրպու ամեն, անոնք այն քաղաքին մեջ ավետարանը կարոզելով ու շատեր աշակերտնելով Լյուստրա և Իգոնիոն և Անդիոք դարձան։ Աշակերտներուն սրդերը հաստատելով և հորդորելով, որ հաստատ մնան հավատքի մեջ, և գսեին թե շատ նեղություն գրելով գրնակ Աստծո թագավորությունը մտնել։ Անոնք յուրաքանչյուր եկեղեցիի երեցներ ցերնատրեցին, ծոմաբահությամբ աղոտ կնելով զանոնք հանձնեցին դերոջը, որուն հավատացեր էին։ Բիսիթիայի մեջ են բդդելով կացին Բամփյուլիա, Բերկեի մեջ դերոջը խոսքը խոսել է ետք, Ադալիայի ճան, Անգիալ նավով Անդիոք կացին, ուրգե Աստծո շնորհքին հանձնված էին այն կորձին համար, որ գադարեցին։ Ու երբ եկան, եկեղեցին մեկտեղ ժողվելով, բադմեցին ինչ որ Աստված ըրեր էր իրենց միջոցով, եւ որ հեթանոսներուն հավատքի թուր բացեր է,
հոն երկար ժամանակ աշակերտներուն կով գեցան։ Երկնավոր Հայր, բաց մեր սրտերում մտքերը Հիսուս Քրիստոսի անուն գաղթենք, ամեն։ Ենթահող եղբայրներ քույրեր, որ ինչպես Բողոս եւ Բարնաբաս առաջին իրենց միսիոնարական աշխատանքին մեջ իջան Գիբրոսեն անցան Անդիոք, Թուրքիո Անդիոքը հիմակվա Թուրքիո Անդիոքը այդ ժամանակ Գիլիգիան էր եւ հոնդերեն շարունակեցին զանազան քաղաքներու մեջ աշակերտներ դարձուցին Քրիստոսի, հբադակ դարձուցին Քրիստոսի եւ անշուշտ վդարվեցան ամեն մեկ քաղաքի ասի դեսան գանցյալ անգամներ վդարվեցան դեր մգա որ քարգոծվեցավ Բողոս Արաքյալ եւ այլն քաղաքի քաղաք փախավ եւ դեր մգա որ ծայրը հասավ այսին յետ բիդի վերադառնան գուզեր հոնդերեն ինքը գրնար իշխանություն ուներ գամ ավելի թյուրին էր նաեւ կորզական էր մեկ կդոր Անդիոք Սուրիայի Անդիոքը անցնի այս բարակային ոչ թե Գիլիգիայի Անդիոքը այլ Սուրիայի Անդիոքը կնշանակե շատ մոդեր սակայն որոշեց անգամ եւս յետ դառնալ U-turn անել անգամ եւս յետ վերադառնալ այն քաղաքներուն որ մե ինքը վդարված էր արդեն 20-րդ ամառ գսե դարձան գսե այն քաղաքները ուր աշակերտներ դարձած էին այն դեղերը ուր քարգոծված էր վաու ասիգա սիրտ գուզե ասիգա նվիրում գուզե ասիգա Թյուրին պամը չէ, որ այն քաղաքները, որ քեզի քարգոծեցին, հալածեցին, հոնդե անգամ եւս երտաս։ Բայց քնած Բողոս Արաքյալի Բարնաբաս կացին, որովհետեւ հոնդե աշակերտներ գար։ Աշակերտներ գար, անոնց համար կացին, անոնց սիրուն համար կացին, անշուշտ դերոջը համար, եկեցին համար, որ արտացոլված էր այդ հոգիներուն մեջ են։ Կացին, որբեսի իրենց սրտերը հաստատեն։ 21-րդ համար գսե աշակերտներուն սրտերը հաստատելով եւ հորթորելով որ հաստատ մնան հավատքի մեջ։ Բաներ գուտեր ասիգա որչապ իզորու է նաեւ այսօր այս ճգնաժամային օրերուն մեջ նաեւ պանդեմիկին մեջ ոչ միայն տնտեսական հարցերուն մեջ նաեւ այս ժանդամահին ժամանակ աս մեգուգես դարին եւ այլն բաներ գուտեր շատերը բաղեցան շատերը հանգիստիկացին ասելով որ ես կգնամ դունես բաշտել դերը դունես աղոթել ես պետք չունիմ կալիկին եւ որ բացվին եկեցները աղոթարանները եւ այլն ես պետք չունիմ երթալու ձլացան մարմինը երթերը գդարեց մարմինը սելով ինգած բնույթը մեղքի մարմինը մեր մեջ իր բաժինը գդարեց եւ գդարե ուրեմն ասի իզորու է նաեւ մեզի սրդերնից հաստատենք եւ հորթորվենք որ հաստատ մնանք հավատքին մեջ այսօր դու քեզի հարցուր որ այս հավատարիմ գերբով եւ որ ասո խոսքը կկարոզվի քեզի հատված զարադված լման սուրբ գիրքը լման նոր գդագարանը տուն որչապով կաշեգերդվիս որչապով մդիկ կնես որչապով հավատարիմ կմնաս եւ հավատքի մեջ կմնաս հիմա ինձ մի սերես հավատքի մեջ եմ երբ դու ասո խոսքը չես լսեր չես սերդեր դու հավատքի մեջ չես կամած յետ գերտաս որչապ գաղոթես օրական եթե կան գրնալը շաբաթը մեկ անգամ գաղոթես ադալ 1 վարյան 2 վարյան դու ուրեմն հավատքի մեջ չես եղբայրս եկույրս կամած յետև գերտաս կամած աշխարհ գերտաս ուրեմն արդոնելի չէ որ դու աշխարհ երտաս մաբիլսես եղբայր շատ նեղություններ կան ջնշումներ կան մեր վրա ամեն գոման է այս բոլոր ջնշումները քեզի ալավելի պետք է մղե Քրիստոսի որովհետև հոս ինքը Արաքյալը շատ նեղություն գրելով գրնակ Աստծո թակավորությունը մտնել շատ նեղություն գրելով գրնակ այսինքն եթե նեղություն չգրեք չեք կնար Աստծո թակավորությունը մտնել ասիկա քեզի բեջ համար է ասիկա քեզի շքանշան համար է որ դու նեղությունները գանցնես որբեսի Աստծո թակավորությունը մտնաս Մաբիլսես լավ միայն մեր վրա մնաց Սլիպանանի վրա մնաց կամ արևելյան հավատացյալներուն վրա մնաց որ նեղություն գրեն որբեսի թակավորությունը մտնան լավ արևմուտքի հավատացյալները նեղություն բեչե գրեն որբեսի մտնան թակավորությունը ով ասավ իրենք նեղություն չեն գրեր եղբայրս եւ քույրս բարձրապես դարբեր գերբով նեղություն կգրեն դարբեր խաչ մնե իրենց գրածը հոնդերի դժվարությունները փարոյական հոգեվոր եւ այլն նույնապաշտությունը նույնիսկ
Շատ ավելի այդ մարզին մեջ իրենք բادرազմ կմղեն նյութաբաշխության թեմ եւ այլն եւ ուրիշ շատ ավելի հոսանքներ հոստեղը ուրիշ տեսակ խաչեր կան հոսե ուրիշ տեսակ նեղություններ կան որ կգրեն հավատացյալները բոլորն շատ նեղություն գրելով այն ժամանակ է որ գրնան ասոտակավորությունը մտնել ուրեմն ասի շկանշան համար է քեզի շկանշան թունք ահով ու տողով կու բրգությունդ կկործես եթե նեղության մեջ համբերես եւ դիրոջ մեջ մնա ոչ միայն համբերես դեղ կայլնես ուրիշ խոսքով այլ արչեւ երտաս հավատքի մեջ հաստատ գնալով հետո 22-րդ համարը գուզեմ վերջավորչան վերադառնալ ադոր որ գսե յուրաքանչյուր եկեղեցին երեցներ ծերնատրեցին Սակայն շարունակեմ վերջին երկու գեդերը, որ ձոմաբահությամբ աղոտ կնելով զանոնք հանցնեցին դիրոջ և հետո եկան եկեղեցի 26-րդ համարի մեջ և զեգույց դվին եկեղեցին։ Ասմեք երկու գեդերը սեմ վերադառնամ երեցներում մասին։ Ուրեմն զեգույց դվին եկեղեցին, զեգույց դվին։ Այսինքն անիչ որ ըրին աշակերտները կամ եկեղեցին անդամները իրավունք ունին լսելու իրենք որ գրգեցին այս եղբայրներուն Փարավեգան գերբով իրավունք ունին լսելու որ դերը ինչպես կկործեգոր միսիոնարական դաշտերում մեջ, ավետարանության մեջ եւ այլն ուրիշ եկեղեցիներ, ուրիշ եղբայրներ լսելու են այն կորձը որ հրավ Բոսարակյալի Պարնապաս ոչ միայն Փարավեգան կետնի վրա այլ նաեւ որովհետեւ նյութական գերբով իրենց սուպորտերին օժանդակեցին նաեւ իրավունք ունին լսելու այն ինչ որ հրավ դերը իրենց մեջ են ասի կքաչելեր են նաեւ իրենց Հավատացյալներուն, որ իրենց այս աշխատանքը բարաբիչ է, իրենց աշխատանքը բարաբիչ է, իրենց նվիրումը դալը նյութական կետնի վրա բարաբիչ է։ Գսե ձոմաբահությամբ հանցնեցին զանոնք այս երեցներուն, Բոսարակյալ Պարնապաս ձոմաբահությամբ, մեկ երկու բանասեմ ձոմաբահության վրայով, Հիսուս է որ սավ երբ պեսան վերցվի իրենց մե, երբ վերցվի իրենց մե, այն ժամանակ ձոմ պիտի բահեն։ Չսավ որ Ձոմ պիտի բահեն գրնալ ալ բահեն չի բահեն եւ այլն երբ վերցվի պեսան եւ այդպես ալ եղավ երբ վերցվեցամ մահով հետո անշուշտ հարությամբ համբարձմամբ այն ժամանակ ձոմ պիտի բահեն եղբայրներ քույրեր ասիգա կարևոր հոգեվոր դիսցիպլին է հոգեվոր վարժություն է որ պետք է ունենաս տուն եւ ես ամեն մեկս որչափ որ գրնաս որչափ որ մարմինդ գդոգա մինչեւ ձայր այդ ձայրը հասիր ձոմ բաղությամբ Գրնալալ դիգա մեկ ժումով գդրել է կամ երկու ժում գդրել է ամեն օր չեմ խոսիր ամեն օրվա մասին կխոսիմ ադեն սիստեմատիկ կերպով մցուր ասիգա քու կյանքիդ մեջ որբեսի հոգեվորաբես ավելի արչև երտաս երկու բաժար կտեսնեմ ինչու ձոմ բահեցին արաքյալները երկու բաժար ըստ կորձարակելոցին նախ մեծ որոշումներ է առաջ Ձոմ գբային, նաև Հիսուս այդպես արաքյալները որոշել են առաջ ձոմով լման կիշեր անցուց եւ աղոտքով եւ հետքը որոշեց ուրեմն դիրոջ վստահել հորացուձո վստահել ձոմբաչուն ադիգն է կգդրե մեզի նյութական վստահելներեն վստահեն եւ այլն վստահելներ այլ եւ կսե որ դեր ես միանացով չեմ ապրիր այլ ամեն մեկ խոսքով որ կուպերնետ գել է ես կվստահիմ քեզի որբեսի թուն առաջնորդես իմ քայլերս եւ այսպեսով գդրվելով աշխարհեն որ սխալ բան չէ ջաշը սակայն գդրվելով ինչ որ նյութական է այն բաներեն քու հոգեվոր սկայրանքներդ ալավելի գսրին սուր գլան լսելու դեսնելու թե դեր ինչ կուզե քեզ մե ոչ թե որ ցայն մաբիդի լսես այլ սուրբոքին քունտ մեջ է ասու խոսքին մեջ են որ եւ նաեւ քու մեջ դե քեզի բիդի ուղե սրդիտ վրա բիդի պերնավորե փամը որոշումը որ այդե դիրոջ գամկա եւ այսպեսով դուն գսես կորդեր կարևոր որոշում եմ առաջ ես կուզեմ ծոբաուչամ քեզ վստահելի որբեսի հնազանդիմ որբեսի մարդկային հաշիվները որոշում չառնեմ որբեսի Մեղքի բնության աստեցության դակ որոշում չառնեն, այլ միմիայն Սուրբ Հոգին աստեցության դակ եւ ասուխոսքին աստեցության դակ որոշում առնեմ։ Ուրեմն հնազանդության մասին է։ Ձոմը գբահես, որբեսի հնազանդիս։ Նաեւ ձոմը գբահես, որբեսի վստահիս։ Աս երկու գեդերը կարևոր են։ Հոսին չսավ հանցնեցին զանոնք դիրոջ։
Գործարքիլոցի մեջ 10-րդ գլխուն մեջ զոմ բահեցին զոմ գբային որպես քինան ով միսիոնար գրգեն որոշում առնեն դժկրիտ գբով հնազանդին ուրիշ խոսքով դիրոջ իսկ հոս զոմ բահեցին երեցներ ընդրել են յետք ոչ թե երեցներ ընդրելու համար հավանաբար նաև անջամանակ ալերին բայց անգի յետ զոմ բահեցին աուտ գրին եւ իրենց հանցնեցին դիրոջ ինչու բարձրապես իրենց սկայրանքները նորեն վարժեցնեն սրուր դեր գվստային քեզի գվստային քեզի որ թում բիդի բայս այս եկեղեցին այս երեցները այս մադրաշ եկեղեցին որ հիմնվեցավ թում բիդի բայ գվստահիլ եւ այս երկու գեդերը եղբայրներ քուրեր մեր ամբողջ ունելիքներն են վստահիլ եւ հնազանդիլ հավատալ ուրիշ խոսքով եւ ապաշխարել միտե ադիգա չէ ის որ Հիսուսը ասոտակավորությունը եկած է երևաբար ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին հավատացեք ավետարանին հավատալ նաև դիրոջ կորզերուն միան ավետարանը ինչն է ավետարան փրկակորությունն է եւ բոլոր դիրոջ նախախնամությունն է նաև ապաշխարեցեք ասի մեկ անգամ չլար առաջին անգամ վերջացավ ապաշխարեցից տուն ամեն օր ապաշխարես եւ ինչ է ապաշխարությունը հնազանդիլ ուրեմն գրնանք այս բարերը վերածել կամ հոմանիշներուն հավատալ այսինքն նշանակի վստահիլ եւ ապաշխարել կնշանակի հնազանդիլ ուրեմն թունզոմ գբահես վստահելու համար եւ նաեւ զոմ գբահես հնազանդելու համար ուրեմն կալեցեք այս մեր հոգեվոր մգանները վարժեցնենք բակի մեջ էինք նաեւ որ ադիալ դեսակ մձոմ է բակ Դանիելի զոմի գմոդենա այսին գարկ մգերագուրներեն հրաժարիլ եւ այլն այդալ զոմի դեսակ մնե բայց զոմը լման գերագուրը գդրվիլնալ նորեն սուրբ կրայնե եւ պետք է ներմուծենք զանիա մեր յանքերուն մեջ Եվ անշուշտ Հիսուսի հրճագավոր խոսքը գսե է որ զոմ գբահես Մատթեոս 6-ին մեջ 16-18-ը եւ որ զոմ գբահես մի էլեր ժողովրդին մի հայտարարեր որ թուն զոմ գբահես անանք մեկ որ երեսը տտվեցնես եւ այլն գսե յուղով օձե գլուխը երեսը լվա եւ այլն եւ այնպեսով վարձք պիտի առնես դիրոջմեն որ քախնին դերը գտեսնե ուրեմն այս սկզբունքներով զոմ բաղությունը մեր յանքի մեջ օրեօր վարժության դարձնենք եղբայրներով քույրեր Եվ վերջին գետմը 22-րդ համարին համար։ Գսե յուրաքանչյուր եկեղեցին երեցներ ցերնատրեցին։ Անցյալ անգամ հետ նախախնամությամբ անշուշտ նախախնամությամբ զուկատիբեցան սուրբոքին մեջ են զուկատիբեցան աս երկու հատվածները որ մենք կսերդենք Ադիմոթեոս 3 որ խոսի եպիսկոպոսի մասին եւ սարգսակներուն Եվ նաև հոս երեցներու մասին Եվ անցյալ անգամ սերդոության ժամանակ Ադիմոթեոսի մեջ խոսեցա թե ինչ են մեծ գեդերը այսուտին Նախ մեծ գեդը ադե որ ինչ անուն պետք է լա երեց գամ եպիսկոպոս գամ հովիվ գամ առաջնորդ Եբրայեցիս 13-17-ի մեջ կսել լսեցեք մդի գրեք ծեր առաջնորդներու եւ այլն Ուրեմն ինչ անուն պիտի լա Եվ ամեն մեկ հարավանչուն գդարպերի անուններով պիտի չի մտնամ որտեղ բավական բացադրեցի այդ ուղությամբ ուրեմն անունները գդարպերին հարց չի գա եղբայրներ քույրեր նույնիսկ ավետարանական եկեղեցիներուն մեջ հովիվ գսեն եւ երեցներ գսեն թեգուզ նույն ասենք բաշտոնն է երեցը ով է ինքը ինչ գնե եպիսկոպոսություն գնե դեսչություն գնե Դերական խումբին վրա խոսիմ եպիսկոպոս այս իմաստով խոսիմ Ադիմոթեոս 3 ադիմաստով էր որտեղ ամուսնացած էր ոնդեր եպիսկոպոսը Դերական խումբի մասին է որ խոսի ոչ թե միջազգային կամ շրջանային ինչ որ ավանդական եկեղեցին մեջ եկեղեցու պատմության մեջ եւ որ գլուխները այսինքն շրջանային կամ միջազգային երեցները գբռնվեին, գչարչրգվեին եւ այլն, այսին այդ եպիսկոպոսները ուրեմն որոշում արին դերմը, որսին որ լավ է որ չամուսնանա, որբեսի իր ընտանիքը մեջտեղ չմնա, որովհետեւ անոնց target տրված էր։ Սակայն դերական խումբի մեջ դեսուչը, հոգեվոր դեսուչ այսին եպիսկոպոսը այդ իմաստով, հովիվը, երեցը, գամուսանար, ուրեմն սուրբ գիրքի մեջնալ այդ է Ուրեմն դարբերին անունները եղբայրներ քույրեր, ասի առաջին գետն է
Հիմա լավ գսես որ քահանա ուրդեղ են եկավ այս բառը։ Քահանան բառը ուրդեղ են եկավ։ Ես կիսեմ ուրդեղ են եկավ քահանա բառը։ Նախ հայտնության մեջ 1:6-ի մեջ կսե մեզի թակավորներ ու քահանաներ ըրավ։ Այսինքն ամեն մեկ հավատացյալ արդեն իսկ թակավոր է, բառին դեսակ մի իմաստով թակավոր է եւ քահանա է։ Okay։ Ասի ամեն մեկ հավատացյալ, ասի Սուրբ Գիրքին համաձայն է։ Սակայն երեցը կամ հովիվը հadoop կերպով քահանա է, որովհետեւ անշուշտ խորհուրդները մատակարար է մգրդություն, բսակ, հաղորդություն եւ այլն։ Եղբայրներ քույրեր, գսե քահանայաբեդը Քրիստոսի մասին։ Եբրայեցիս 3:1 Սուրբ եղբայրներ, երկնային գոչումին մասնագետներ, նայեցեք մեր տավանությանը Արաքյալին ու Քահանայաբեդին Քրիստոս Հիսուսին։ Քահանայաբեդ, այսինքն քահանաներուն բեդը։ Ուրեմն, աչաբալ դարօրինակ չէ աս քահանա բառը նոր դագարանի մեջ, ճիշտ այսօր կնմանի functionally, այսինքն կորձնական կետնի վրա մենք նույնիսկ հովություն գնենք։ Պետք է անենք ամեն մեկ անդամ հովություն գնե։ Շատ համարներ կան, գսե նոր դագարանի մեջ, մխիթարեցեք զիրար, չէ՞։ Այդ Թեսաղոնիկեցիս 4-ին մեջ այս բաներով մխիթարեցեք զիրարը։ Հավատացյալին պիտի մխիթարե։ Լավ հովություն գնե գոր, որտեղ հովիվը ինչ գնե, գմխիթարե, գհորտորե եւ գուսուցանե։ Լավ գողոսացի մեջ գսե իրարու սորվեցնելով, իրարու ուսուցանելով, անդամին։ Okay։ Ուրեմն եթե իրար գմխիթարենք, եթե գսորվեցնենք, գսե զիրար հորտորելով Եբրայեցի մեջ, որ մեկը մեղքի վրայով իր սիրտը չգարձրանա։ Ուրեմն հորտորել իրարու, մխիթարել իրարու, սորվեցնել իրարու, կնշանակե հովվել իրարու։ Կորձնական իմաստին մեջ գհովվենք մենք իրարու, հավատացյալ անդամները իրարու։ Սակայն հadoop կերպով հովիվի բաշտոնը գա ամեն մեկ խումբի մեջ եկեցի մեջ, հովիվ։ Ուրեմն բաշտոնը գա եւ կորձը գա։ Անշուշտ բաշտոնը անիգա ալավելի բարդատրված է նելու այս բոլոր, որտեղ այդ բաշտոնին մեջն է, անդամներն ալնելու են, որտեղ ասոխոսքը գհրամայի իրենց որ ունեն այս բոլորը։ Ան բաշտոն կետնի վրա։ Ուրեմն, եղբայրներ քույրեր, եթե հովիվը այդպես է, այսինքն ամենքը հովություն գնեն, ամենքը ծևով հովիվեն, բայց հadoop բաշտոնը գա հովիվին, նույնպես ամենքն իսկ քահանաներ ենք, որտեղ նույն բանն է, քահանան այդպես գնե, հովություն գնե, քահանան գմոդեցնե անցին Քրիստոսի, այդ է քահանան, գմոդեցնե գբերե, ինչպես ապա մենք քահանաներ ենք եւ թագավորներ ենք։ Այսինքն լա ավետարանչությամբ վկայությամբ հոգիներ գբերենք Քրիստոսի եւ լա աշակերտելով իրար հավատացյալներուն հոգիներ ավելի գմոդեցնենք Քրիստոսի, գնազանտեցնենք Աստծո խոսքին։ Այսպես է քահանաները, նաեւ թագավորություն, որտեղ իշխանություն ունենք, թագավորներ ենք Քրիստոսի անունով, գերտանք եւ գաշակերտենք եւ վկայենք եւ գործենք։ Ուրեմն ծևովը մենք ամենքն իսկ քահանաներ ենք, սակայն այդ բաշտոնը գա նաեւ քահանայի, որ հովիվն է եւ հայ եկեցի մեջ Փարին փունին գարտացած եմ անշուշտ, որ ասված է որ փուն Փարին իմաստը երեց է հոնդը։ Քահանային անունը փուն բաշտոնական անունը երեց է։ Ուրեմն հոստերը ասիգա առաջին գետներ որ անունները գդարբերին բանի եկեցիներու մեջ կամ արամանություններու մեջ հարց չի գա, բայց ամենքն ալ ունին այդ բաշտոնը, բաշտոնին վրա եկցողը անունները գդարբերի բարձաբես։ Նույնիսկ Հիսուսին վրայով անունները դարբերեր եղբայրներ քիչաչսի չէ։ Մեր տավանությանը Արաքյալին ու Քահանայաբեդին, հիմա ինքը Արաքյալ էր այսինքն, չէ որ 12 կեն չէր Հիսուս, ինչպես Արաքյալ գսեգոր։ Դեսակ որ նույնիսկ Հիսուս դարբեր անուններ գգրե, թեգուզ ինքը որ ամենեն բարձրն է, ինքն Աստված է որ մարմնացավ։ Հաբա ինչպես իր մալավին նվազին անունը գգրեգոր, Արաքյալի անուն գգրեգոր։ Նույնալ Պետրոս Արաքյալ չէ, ինչսավ ես ծեր նման երեց ըլլալով, ինքը Արաքյալ է, ոչ թե երեց է մը ավելի է, բայց ծեր նման երեց ըլլալով գգրե ադանունը։ Ուրեմն այս անունները փոխարենելի են իրարու ամեն մարզի մեջ նույն անունները գրնան գրել, թեգուզ կորձնական լալու համար շատ եկեցիներ գսեն որ չէ, աս բաշտոնի միան ասանք կոչենք, աս հաջորդ բաշտոնը ասպես կոչենք եւ ադոր համար գսեն որ ասի երեց է, իսկ մյուսի եպիսկոպոս է։ Բայց փունի մեջ կորձնական իմաստով ադալ եպիսկոպոս է կետնի վրա այդ դեղական եկեցին մեջ։ Նայեցեք նույնիսկ Հիսուսի մասին եպիսկոպոս բառը գրված է։
Այբ Պետրոս 2:25 մտի գրեք, վասնզի մոլորյալ ոչխարներու բես էիք, բայց հիմա ծեր հոգիներուն հովիվին ու դեսուչին դարձակ։ Հոնդե դեսուչը եպիսկոպոս սփարն է։ Ծեր հոգիներուն հովիվին ու դեսուչին եպիսկոպոսին դարձակ։ Հիսուսի մասին եպիսկոպոս կսվի։ Եղբայրներ քույրեր, ուրեմն ասփարերը interchangeable գսեն անգլերեն, այսինքն փոխարինելի են եւ գործածվի, կարևորը որ իր իմաստեն զուրկ չլա։ Իմաստը ինչն է։ Ով է ինքը երեց մնե, Աստծո հովիվը երեց մնե, ինչ կնե, եպիսկոպոսություն կնե, ինչպես կնե, հովվական հոգիով կնե։ Հովվական հոգիով կնե։ Ուրեմն հովիվ է, եպիսկոպոսը նաև երեց է։ Հիմա երկրորդ հարցը ադե որ թիվը քանի երեց պիտելա։ Քանի երեց պիտելա։ Անոնք որոնք կսեն որ պետք է ամեն մեկ դերական խումբի մեջ մեկի ավելի, այսինքն 3 եւ ավելի, 2 եւ ավելի եւ այլն։ Երեց պետք է լա այս համարը գմեջ բերեն այսօրը մեր հատվածին համարը որ գսե յուրաքանչյուր եկեղեցի մեջ ինչերին երեցներ ցերնատրեցին երեցներ ինչ է ասիգա հոգնագի է նաև Հակոբոսին 5-ին մեջ գարտանք եթե մեկը ծեր մեջ 5:15 եթե չսխալիմ գսե եթե մեկը ծեր մեջ հիվանդ է թող ուրեմն 14 5:14 Հակոբոս եթե ցեզ մեկը հիվանդ է եկեղեցին երեցները թողան չէ այսին եկեղեցին մեկը իսկ երեցները հոգնագի է երեցները թողան չէ հիմա ասիգա երկու գոմանե փամասեմ մեկը եկեղեցիներու մեջ որոնք ունին մեկ երեց հետևյալ ցևով ընդհանրապես ավանդական եկեղեցիներ հետևյալ ցևով կբացատրեն նաև ավետարանականներու մեջ կա այսպես որոնք ունին միայն մեկ հովիվ հետևյալ ցևով կբացատրեն որ եկեղեցին քաղաքին մեջ օրինակ Եփեսոսի եկեղեցին քաղաքի մեջ եկեղեցին գսվեր Եփեսոսի եկեղեցին թեգուզ իրենք 4-5 դեր կհավաքվեին զատ ամեն մեկ դուներու մեջ եւ ամեն մեկ խումբի վրա երեց մգար հետեւաբար ինչ կլա Եփեսոսի եկեղեցին երեցները այսին հոգնագի բայց եկեղեցին մեկ է այդ քաղաքին մեջ մեկ է բայց միևնույն ժամանակ ամեն մեկ դերական խումբի մեջ միայն մեկ հոգի գա հիմա մյուսներն ագրսեն որ ով է միայն մեկ հոգի գրնար նաև լալ 2-3 հատ ամեն մեկ դերական խումբի մեջ եւ անշուշտ Եփեսոսի եկեղեցին ուրեմն երեցներ գունենա ոչ միայն որպես քաղաք եկեղեցի մեկ միավոր որպես ալ նաև նույնիսկ դուներու մեջ հավաքվողները ամեն մեկ դերական բաժինի իրենց արմադիկներ գամսեմ այդ ջուրավորումները ուրեմն երեցներ գուրնան ունենալ Անշուշտ Սուրբ Գիրքը ստակ չէ եւ որ գսե եկեղեցին երեցները եւ ընդհանրապես Եփեսոսի եկեղեցին եւ գիտենք որ այդ ժամանակ եկեղեցի մը չի գար մեծ մեկդեղ որ հավաքվին անշուշտ է որ դուներու մեջ գավակվեին ուրեմն զանազան դերեր գլա ուրեմն չենք կնար ասել այսպես կամ այնպես մեկ բան ըստակ է որ մեր խումբին մեր եղբայրակցություններուն լեվելի վրայով նախնդրապար ալավելի երեցները լան այսին միայն մեկ երեց չէ ալավելի երեցներ զանազան բաժարներով կորձնական իմաստով թյուրին չէ մեկ հոգին այս բոլոր բարդականությունները կդարել հովվական իմաստով պետք է լան հիմա դիգա գնալա full time կամ առանց full time-ի նա լման ժամանակով նվիրված լա կամ առանց լման ժամանակի volunteer կերպով ծարայե բայց կարևորը մեկ հոգին չի հասնիր մեկ հոգին գնալա հասնի 50 հոգի հովություն ունե վասի լսած եմ որ մեկ հոգին գնա հանգիստ կերպով 50 հոգի հովություն ունե կամ 30 հոգի ինչ որ է լավ եթե 100 լատիվը լավ եթե 200 լատիվը at մեկ հոգին դիգրնա հասնի բոլորին ոչ Ուրեմն երեցներ բիդլան որբեսի օգնեն հիմա նույնիսկ հոն հարցը գուկա լավ քանի ոտ ունի քանի ցայն ունի ամեն մեկ երեց ոմանք կսեն որ հավասար են բոլորը մեկ ցայն ունին հիմա Սուրբ Գիրքը ստակ չէ ամենը հավասար են մեկ ցայն ունին անոնք որոնք կսեն որ հայտնության քրքի մեջ 7 եկեղեցիներուն որ գրվեցավ գսե Եփեսոսի բատկամապերին գրե այսպես On հրեշտակ տակմանված է, սակայն փունը բատկամապեր է։ Հովանես Մգրդիչին մասին բատկամապեր հրեշտակ սվեցավ Անջելոս, որ ինքը բատկամապեր էր։ Այսինքն գլխավոր անձը այդ Եփեսոսի եկեղեցի մեջ ասեմ եւ այլն, գլխավոր անձը։ Նույնիսկ այդ գլխավոր անձը ոմանք կսեն որ ասիգա ուրեմն
եթե մյուս երեցները իրեն պամասե գրնար ինքը մյուսներուն չրել, բարձրապես կարդիկ կառնե գոր մյուսներեն, որոնք իրմե ավելի նվազ են, թեգուզ երեց են, բայց իրմե ավելի նվազ են, սակայն կարդիկ կանե եւ հետո գրնա չրել ադոնց ասածը, վինքի ուզածը ընե։ Եվ սակայն ուրիշները գսեն որ ոչ, ասիգա առաջինն է հավասարներու միջև, այսին ինքն ալ միան մեկ ցայն ունի, անոնք ալ մեկ ցայն ունին։ Ինքը առաջինն է, այսինքն խոսողն է բոլորին անունով, սակայն բոլորն ալ մեկ ցայն ունին հավասար են։ Ամենայն դեպս այս բոլոր դարբերությունները որ կան եղբայրներ քույրեր։ Եվ ասի հիմնական դարբերությունները մեկն է բոլոր եկեղեցիներուն միջև։ Կա նաև նմագրդության վրայով եւ ուրիշ նյութեր, վաղճանապանական բարգևներու վրայով, սակայն վեճի նյութ է ասիգա, եւ ինչպես ասի դերը արդոնած է, որ ամփոփչովին հստակ չլա, որբեսի նախ ամեն մեկ ասկ գազմավորե ինքզինքը ինչպես որ գտեսնե հարմար, եւ երկրորդ որբեսի դարբերությունները լան եւ միացում չլա դիկտատորական գետնի վրա։ Ամեն մեկ ասկ բահե իր ինքնությունը, ինչ որ աստվածային իմաստով տրվեցավ այդ ինքնությունները լեզուներ փաշխելով զանոնց։ Եղբայրներ քույրեր, ուրեմն ասի երկրորդ գետներ որ ինչու քանի պետք է լա թիվը։ Հիմա կորզնական իմաստով պետք է շատ լա, որովհետեւ հասնին։ Երկրորդ իմաստով որ ամեն երեց կամ երեցներ բոլորն ալ հաշվեդու են։ Այսին չգա բանայ վասի համացայն են բոլորն ալ բոլոր հարանվանությունները այս ուղությամբ, որտեղ ուզեթե մեկ գլխավոր լա կամ բոլորը հավասար լան ինքը բարձրապես առաջինն է հավասարներու միջև։ Եղբայրներ քույրեր բոլորն ալ հաշվեդու են։ Չի գրնար լալ, չի կարելի, որ մեկը հաշվեդու չէ բացի Քրիստոսի ուղագի գերբով, ոչ։ Կտեսնենք առաքյալներու ցևավորման մեջ, որ ամենին բարձր իշխանությունը, որ առաքյալներն էին այդ ժամանակ, ամենին բարձր իշխանությունը իրարու հաշվեդու էին, ինչպես Պետրոս հաշվեդու եղավ Բողոս առաքյալի, Բողոս առաքյալ քաղաքացի երկուքի մեջ իրեն հանդիմանեց սխալիմը վրայով եւ գրնային շատ դյուրությամբ երտալ մյուս առաքյալներուն, որբեսի իրենց մեջբերումը դեսնեն, լսեն։ Պետրոս առաքյալ չէր գրնարսել, Բողոս տունից մե յետք եկար, տունից մե ալավիլի երդասարտես, ես Քրիստոսի հետ ակալեցի, տուն հետո եկար ապաշխարեցիր եւ այլն, տուն չես կալած Քրիստոսի հետ, 3.5 տարի հետեւաբար տուն ինձի պիտի հնազանդիս, թեգուզ գործես կոր սրբակրել ինձի, բայց իրավունք չունիս, ես պիտի մտիկ չեմ քեզի։ Այսպես չէր գրնարսել Պետրոս։ Ինչու, որովհետեւ առաքյալներու գազմը գար, անտինգար 11 հոգիներ եւս Բողոս Պետրոսի 13 կլան, բայց 11 հոգիներ եւս կար, որ գրնար Բողոս առաքյալը ասել, որ լավ առաքյալները թողավակվին այս նյութին վրայով։ Աշուշտ, այդպես չեղավ Պետրոս առաքյալը հնազանդեցավ, իր սխալը սրբակրեց, որովհետեւ իրարու թեգուզ ինքը առաջինն էր հավասարներու միջև, Պետրոս առաքյալ առաջինն էր հավասարներու միջև, սակայն հնազանդեցավ եւ սրբակրեց։ Նաև գործ առաքյալու 15-ին մեջ նույնը կտեսնենք, կսե առաքյալներն ու երեցները հավաքվեցան այս խնդրին համար։ Մեկ հոգի չհավաքվեցավ եղբայրներ քույրեր։ Ուրեմն բոլոր հավաքվեցան եւ մեկ հոգի որոշում չարավ ոնդեղը, կտեսնենք որ առաքյալներուն ու երեցներուն 16-րդ գլխուն մեջ պիտի տեսնենք կալիքին 1-2 գլուխանտին, կսե այն բադվերները որ առաքյալներեն ու երեցներեն ապսպրված էին։ Նայեցեք 16:4 Աբագարկ մկաղակները անցնելով Երուսաղեմ եղած առաքյալներեն ու երեցներեն ապսպրված հրամանները գավանտեին անոնց որ բահեն։ Ոնդե որոշում արած էին թլփադության վրայով եւ այլն օրենքներ թրված էր։ Չսամ որ Հագոփոսեն, որ առաջինն էր հավասարներու միջև, հոն եկեցին մեջ, Երուսաղեմ եկեցին մեջ, չսա որ իր որոշումով, կամ չսվեցավ Պետրոսի որոշումով, թեգուզ երկուքն ալ հիմնական մեծ ներդրում ունեցան այդ որոշումներում մեջ, սակայն չսվեցավ ադոնց խոսքով, այլ ինչ ասավ առաքյալներեն ու երեցներեն ապսպրված հրամանները գավանտեին եկեցներուն որբեսի բահեն։ Նկատեցիք որ խումբը գորոշե գոր, առաքյալներու գազմը գորոշե գոր, եւ ասոնք մեծ թիվով անցեր էին
Եվ հիմա այս բարակային մենք առաքյալներ չունենք, աշխուտ ունենք երեցներ, եղբայրակցություններու լեվելի վրա խոսիմ, երեցներ կան, երեց եղբայրներ կան, որոնք աճած են հոգևորապես, ջանցված են իրենց խումբերեն որպես երեցներ, համարում կա, խումբը իրենց վրա համարում ունի, իրենց քվեարկություններով արդեն հստակ է եւ իրենք ուզած են որ արժեվ կշենա դանսերը, նաեւ ուրիշ երեց եղբայրներ հաստատած են զանոնք, հետեւաբար ասոնք եղբայրակցություններու լեվելի վրա մեծ նյութերը ասոնք միասնապար պիտի որոշեն Թեգուզը լավ մեկ օքի գրնալալ առաջինը հավասարներու միջև լավ եղբայրներ քույրեր ոստեղը գանք կարնամ ես կարևոր նյութեր էին ասոնք որ արձարձվին որբեսի գիտնանք ինչպես գազմավորվինք ինչպես արժև երթանք եւ այս սկզբունքներուն եթե չհետևինք Թագավորին Քրիստոսի այս որոշումներուն, այս սկզբունքներուն, այս օրենքներուն, եթե չհետևինք, հաշվետվության եւ այլն, ինչ որ խոսեցանք, վնասողը մենք կլանք։ Թագավոր, եթե ինքը թագավոր է, հաբա ուր է իրեն հնազանդությունը։ Իրեն հնազանդելու ենք ամեն մարզերու մեջ, նաեւ այս նյութին վրայով։ Լավ եղբայրներ քույրեր հոսքանք կառնեմ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգուին հաղորդությունը մեր բոլորին հետ լա։ Ամեն։